Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, աշխարհասփյուռ հայություն։ Շանթի եթերում դիրքերում հաղորդաշարն է։ Ինչպես տեսնում եք, մենք գտնվում ենք Մայր Արաքսի ափին, հայկական սահմանի ամենահարավ արևելյան կետում։ Մեզնից արևելք ադրբեջանցիներն են առայժմ, իրանցիները մեզնից հարավ, և մենք իհարկե այստեղ այս կետում, մեր դիրքերում, որտեղ կտեսնենք մեր տղաներին, կծանոթանանք իրավիճակին և կներկայացնենք ձեզ եթերի ընթացքում։ Մենք զրուցում ենք դիրքի ավակի արմանի և այսպես ասած հին և նոր սերունդը դիրքի, կարելի ասել, արմանը դիրքի ավակն է և արդեն 20 ամսվա ծառայող է, իսկ Եղամը նորեկներից է, դիրքում նորեկներից է։ Քո բարերով ներկայացու, առաջին անգամ որ եկար, ոնց որ Եղամ նայեք է, ոնց անցավ։ Առաջին անգամ որ եկա, ամենայն դեպս համեմատ մնացածի որ տեսել եմ, հիմա ավելի հեշտ է։ Ես դեմի 6 ամիսը որ եկա սերժանտով, մանի սովորական էլի պոստավով, հիմնականում հեշտ էր էլի բաներ ընդնում, ամառվա ժամանակաշրջաններ ու տենց ինչ-որտեղ դաժե հետաքրքիր էր։ Հակառակորդ հետ այդ բանը գործողությունները կային էլի, հիմնական շատ էին ականանետերով խփելով, բան տենց հետաքրքրություն կար ու վտանգներ կար, բայց որ գալիս ես նոր, նոր տղաներ են, արդեն ոնց որ իրանք այսպես ասած իրար ճանաչում են բոլորը, ու դու եկար որպես նորեկայ, ո՞նց այդ բանը տեղի ունենում։ Ամենաշատը 3-4 օր հետո ոնց որ շատ հաճելի մտնոլորտը լինի։ Հարում ես իրանցից մեկը։ Իրանցից մեկը, հա՞։ Մի փոքր քո բարերով պատմի, որ առաջին անգամ կանգնեցիր արդեն դու մենակդ ոնց որ ասած դիրք պահելու։ Դե այդ պահին գիտեք ոնց ենք մտածում կոնկրետ, ես մտածում եմ, որ կանգնացեմ ստեղ ու պահում եմ լիքը մարդկանց իմ հետևում, դրա համար արդեն ոնց որ մեջիցդ ամեն ինչ կորում ա, վախ, այդ վախի զգացողությունը շատ քիչ արնում, եթե ինչ-որ մի այլ տենց վախենում ես, վախենալ մի քիչ կոպիտ ասված, ձայն ես լսում և այլն և այլն, որպես նորեկա մտածտեղ եք ես պահում, ես խոսքիս ես ձեն եմ լսել, Ալիս ենք ես ներկայացնում եմ խոսքը, եթե ձեն ինչից կարար լիներ և այլն և այլն, տենց ոնց որ այդ վախը էլի շուտ կորում ա մեջ, ցտելի դառնում ա համար էսի սովորական այդ երևույթ։ Այսինքն կոնկրետ արդեն հին ծառայողները քեզ ոնց որ ասած հունի մեջ են գցում։ Մեր հետ ընդնում ա պոստի տեղը մի հատ հին ծառայող, մտ նոր ծառայող, այսինքն Այսինքն կարանի ձեները ինչ-որ տղանքին հարմար ինչ-որ ձեներ նի, ոչ թե տարովինակ զիտենց։ Իրանք ասում են, ներկայացնում են այդ նոր եկած անձնակազմի, որ այսի նորմալ է, ոպշում այս ձենն է։ Հասկանալի։ Իրանց, որ այդ կանց առայալ են, Այդ ինչ բան կա, որ դու կարծում ենք, որ ինքը լավ կներ, որ այս ինչ բանը սենս լիներ։ Որ այս ջուրը քաշեցին, կարելի ասած 90% հեշտացավ էլի այդ կոնկրետ ջրի առումով։ Համ ջուրը ասենք մոտիկ համ լվացում էին, ասենք շորեն լվում, օբշում խմելու համար ու սառը ամենակարևորը կա էլի։ Կարևորը սառը ջուրը կա, թե շատ է։ Ամեն առումով շատ է փոխվել ու ավելի լավն է գնաց ամեն ինչը։ Եվ զինվորի հանդեպ որ ուշադիր են ավելի վերաբերմունքը, թե տեխնիկապես ամեն առումով փոխվել ամեն ինչ ու դեպի լավը։ Ես էլ որպես նոր զինծառայող այդ ամեն ինչը տենում եմ ու ավելի եմ կոպիտ ասած ոգևորվում, որ ունենք լավ բանակ, հզոր բանակ։ Տեխնիկական առումով, այսինքն տեխնիկական նոր միջոցներ ատրվել, հա՞։ Զենքերին գիշերային տեսանելիության սարքեր ամեն դիրքում պարտադիր կա զենքի վրա նշանած, որ հակառակորդին հայտնաբերելու դեպքում կարանակ դիպուկ խոցենք էլի։ Ոչնչացնենք, հա։
Zakaryan asi? Ճիշտ է։ Հա, կամ բարեկամ ենք։ Ես եմ Զաքարյան։ Ահա, այստեղ ավակնես, հա, դիրքի։ Հա։ Ոնց է իրավիճակը։ Նորմալ է, նորմալ է։ Հա։ Այո, մենք էլ ասեցինք։ Դեպքը սկսվավ ժամը 4-ին։ Դենց ցեները իմացանք։ Դու ես պոստում էիր, հա, որ սկսվեց։ Չէ, Եդևի պոստում։ Հա, հին դիրքում էի։ Հա, գիտեմ։ Էլա տագնապ տվեցի։ Հա, շրջանաձև անցանք։ Ուհ։ Ու դենց գալիս էր ցեները տանգերի։ Չգիտենք որ կարող քարոլյա պատերազմ սկսվի, ուղղակի ասենք որ թեթև ինչ որ հարցակում բան են գործե, բայց ամբողջ իշերը ձեները գալիս էր պայթունների բան տանկերի։ Իսկ ձեր վրա, ձեր պոստերի վրա չկար արծիվի աշխատող։ Ակար ծանր հետան էր, մինամյոտ 82-120։ Բայց արդեն սովորական էր դա։ Դե մինամյոտը սովորական է, որ կրա ծանր հետանի տանկի ձեներ բան, այնպես դարապես չէ լսվել, անսովոր էր։ Այդ տղաները ամբողջ իշեր են դե կռիվ են տվել, քանակն էր շատ, թե չէ որ անակը շատ չաներ, դե զոհի չեն տալի։ Ձեր ընկերներից կային սովածների մեջ։ Հա, է, մեր ընկերներն են իրա։ Հա, ճանաչում եք էլի բոլորը։ Սարի մեջ ճանաչում եք։ Հա։ Ինչ որ մի բան կար, սարքել ենք դրանք, որ ավելի նպատակահարմար լինի խոցելու հակառակորդին, դիտարկման տեղերն ավելացվի ու ավելի լուրջ ենք արդեն ասում էլի ծառայությանը, քան առաջ։ Մենք մեր խրամատները էլի սարքել ենք, դիտարկող տեղերը շատ էր, փակել ենք էլի։ Իսկ այդ նոր տղերքը, որ դիրքեր են բարձանում, իրանց տրամադրվածությունը ո՞նց է, ինչպիսին է։ Գալիս են իրանց մեջնել է վախենում, ունեն չի որ չի անում, դե մի շարժ է բան, այնպես է որ մենք է դնում ենք հին ծառայողի հետ, որ մի քիչ ասե ձեների տարբերությունները այս գրագոցից, իրար հետ քայլեն, մինչև սովորի։ Հա։ Ես որ մի բան է ըղնում է, մենք էլ ենք գալիս, իրան ասում ենք որ նորմալ է։ Կզբից որ եկար, հա, առաջի անգամ պոստ կանգնելու այդ զգացմունքը էլի, այդ վախը դրա հաղթահարումը արդեն պատմես ոնց է։ Առաջ օրը եկել եմ ես, դե ձեներից ծանո չէ, չգիտեի ավտոմատիկ գրագոցը ինչ ցինա, դեմից մինը որ տրակեց, ականը շատ վախեցանք էլի, դե դենց ձեներ չենք լսել, բարձր վալն որ տալիս է, ունենք դիրքյա վակ, սաղ հետ խոսում էր, բարեհոգ է բանական վիճակ, ասում էր նորմալ եղի սաղ լավանելու, սաղ բացատրում էր ու մեր կողքին են էլի, մենակ չեն կարա հաղթարենք էդի։ Իրանք կողքնում է, որ զինվորի մեջից էդ վախը լինի, մթությունից վախենա, դեմից ինչ-որ չխկոց գա չվախենա, չլարվի, առաջ հիմնական լսողության վրա ենք հիմնված, իսկ հիմա սարքերի տեսախցիկները տեղադրել են, ավելի հեշտացել է ծառայությունը։ Ու տենց հալով, որ ինչ-որ մի բան լինի, հին ծառայողը արդեն տիրապետում է այս տարածքին, տեղանքին գիտի, սաղ բացատրում է, որ նորակոչիկը սովորի։ Մենք էլ ենք ելում իրանց հետ, դիտարկումները, ձևներն ենք ցույց տալիս, ասում ենք ոնց քայլեն, որտեղից նա այնտեղ դիտարկումը պեջի նայելը։ Հա, տեղեր կա, հա, ցույց ենք տալի, որ պատապում չկա բարձանա, խոսեն իրան։ Այո։ 94 թվականին, երբ Հեյդար Ալիևը եկավ իշխանության, նա փորձեց կատաղի հարվածներ հասցնել այս տարածքները գravelու համար եւ բավականին մեծ քանակի զոհեր տվեց։ Եվ իհարկե, ինչպես վայել է միշտ ադրբեջանցիներին, նրանց պետք էր այդ զոհերի քանակները թաքցնել։ Եվ նրանք այդպես էլ զոհերին հավաքում էին եւ եղբայրական գերեզման կոչվածի նման փոստեր էին անում, ուղղակի լստում էին այնտեղ անանուն ու թաղում։ Եվ այսօր մեր տղաները խրամատներ փորելուց այդ տարածքներում, որտեղ որ այդ եղբայրական այսպես կոչված ադրբեջանական անանուն գերեզմանոցներն են,
շատ հաճախ հանդիպում են այն նման, ուրեմն, տեսարանների, իրար վրա լցված ոսկորներ են, իրար վրա լցված մարդկային մնացորդներ են, որոնք որ ժամանակի ընթացքում վերածվել են հողի, բայց դե գիտենք, որ ամեն ինչ չի, որ կարելի է թաքցնել, վաղ թե ուշ ամեն ինչ ջրի երես է դուրս գալիս։ Այս բոլոր դիակները ըստ երևույթին Ադրբեջանում որպես անհետ կորած հերոսների Ալիևը ներկայացրել է ժամանակին, ինչպես եւ այսօր շատերին ներկայացնում են արդեն ապրիլյան պատերազմի զոհվածներ։ Հարավում ադրբեջանցիների գրաված դիրքի այդ բարձունքի պատճառով ճանապարհները որոշ տեղերում դարձել են տեսանելի։ Մենք հիմա եկանք, այցելեցինք, տեսանք, որ ինժեներական աշխատանքները ավարտվել են եւ ինչպես տեսնում եք, ամբողջ ճանապարհները արդեն անտեսանելի են այդ դիրքից, որովհետեւ մեր մեքենաները մեր տեխնիկան շարժի առանց նկատվելու հակառակորդի կողմից։ Ո՞նց է։ Լավ, ո՞նց է։ Լավաց ջուրը, ընտիրա։ Խմելու է։ Հա։ Հա։ Այսի դան խմենք։ Ընտիրա, չէ որ ջուրը սենց հոսում է։ Հա։ Մենք էլ օգտվենք առիթից, այս շոգին ուղղակի անհնար է առանց ջրի, և փառք Աստծո, որ հիմա տղաները կարող են այս ջրից ազատ օգտվել։ Նաթե փորձենք, տեսնենք ինչ համի ջուր է։ Բավականին համով սառը ջուր է։ Ուրախ եմ։ Լավ այմ ասես տղեկ, հա՞։ Հա, ընդքը առաջնագծում հոսող ջուր, հա՞։ Առաջնագծում հոսող ջուրը շատ լավ է։ Չկար, չէ՞ ժամանակը։ Շատ խորհրդավոր է սահմանային այս լռությունը եւ դժվար կլինի այն փոխանցել տեսախցիկով ձեզ, բայց երբ կանգնած ես մի կետում ու գիտես, որ այստեղ թեժ մարտեր են գնացել ընդամենը մի քանի ամիս առաջ, որ այստեղ հերոսներ են ծնվել, որ այստեղ հերոսներ են զոհվել պահպանելով այս դիրքերը, եւ հիմա այսպիսի խաղաղություն, այսպիսի լռություն, չնայած ամեն վարկյան գիտենք, որ թշնամի նենգ է եւ կարող է ամեն ինչ փոխվել վարկյանի ընթացքում։ Մենք այսօր եկել ենք այստեղ զրուցելու տղաների հետ, ովքեր անձամբ մասնակցել են այդ մարտերին, սպաներ, ովքեր ղեկավարել են այդ մարտերը իրենց զինվորներին։ Զրուցենք նրանց հետ, պարզենք մի քանի հարցեր մեր համար։ Ապրիլյան գործողությունների ժամանակ հարավային այս հատվածում կոնկրետ, որտեղ լալայ լագի, հա, տենց այ ճիշտ ասել եք, լալայ լագի բարձունքը կորցրեցինք, դրա մասին լեգենդներ սկսեցին պատմել, պատմություններ, եւ գնալով ավելի ոնց որ ավելի գունավոր ու ավելի անհավանալի պատմությունները սկսեցին դառնալ։ Այդ դուք որպես անմիջական մասնակիցներ, ովքեր հենց կոնկրետ տեղում եղել են, ովքեր մարտ են վարել, ում զինվորները կռվել են, ես ուզում եմ, որ այդ պատմությունները հենց ձեր ոնց որ ասած առաջին հերթին ձեզնից լսեմ, ինչպես է եղել։ Ես ասեմ ինչեր են ասում, հա։ Ասում են, որ տղաները քնած են երեխեքը, դրա համար հանգիստ եկել են, մտել են, բոլորին բլինդաժի մեջ են խփել։ Ասում են, որ մեր այն 4 զոհված, ուրեմն սպաները, որ գնացել են, դեռ մեքենայից չիջած, բոլորին արդեն կոտրել։ Այդպես է եղել, ո՞նց է եղել, պատմեք ձեր իմացածով, ես ուզում եմ լսեմ իրականությունը։ Սենց ասեմ, հրետանու կրակ էր 15-20 րոպե, եթե երեխեքը քնած են, ասես կոպիտ ասեմ, էլի, ասենք հրետանու կրակի տակ չի կարա մարդ քնած։ Սկզբից հրետանու կրակ եղել, գումարտակը անցել է շրջանաձև պաշտպանության, դիտարկումներն ելել է, հետո այդ երկու դիրքի ուղղությամբ զեկուցվել է, որ շարժ կա, խումբ կա, ու անձնակազմը սկսել է մտել մարտի մեջ, մոտ մի ժամ, ժամ ու կես կռիվ է գնացել, ընդամենը այդ ընթացքում մի հատ վիրավոր է եղել, այդ Վաշտի սանրանգիչն է վիրավորվել, դրանից հետո առակելյան ենք
ես ասեմ, իրանք սկոպից ասած դնել ես էլի։ Իմիտացիա արին, իբր դիվերսիոն գործողություն էր, հա։ Հա, ասենք մի 5 րոպեի չափով հրետակոծությունից հետո 5 րոպեի չափով ասած որ հրաձգությունը լավ։ Հա։ Երկու կողմանի։ Հա մենք հապինք ամ իրանք։ Մուան կանոն կրակոցներ։ Հրաձգությունը կանոնա, նորից շահառնակա։ Հա։ Հետո անցավ որոշ ժամանակ, եկա ընդմիջում տվեց, այդ ընթացքում Յա Արաքելյանը կոոպերատիվ են անում, ասանա մարգարեզովն գխում։ Իրանք եկել են, բարձացել են վերա, դաժե վաշտի դամանատարը, հա, իրանք վաշտին անտան ասել են որ Լույսերն անջատեք էլի։ Հա։ Նա ինչի է անջատել, նորից բարձացել են Լույսերը, Լույսի Լույսերը միացած էլի։ Հա։ Ինչի անջատել են նորից էլ են, ստեղ ընդ մտածել են իրավիճակն է փորձել դնել, հետո նորից սկսվել է։ Համավորվել է։ Այսինքն որ հակառակորդը անցել է։ Արդեն խորը արցել է, նա։ Չէ, արդեն ինքը դիրքավորվել է մեր տարածքում։ Հա։ Տեսա որ կուտակում ալե ու նորից սկսել է փոխհրաձգությունը, սկսել է անկանոն կրակել։ Իրաց արա։ Այսինքն այն պատմությունը, որ մեր սպաները չեն այդ հասցրել մեքենայից իջնել, ամբողջովին սուտ է։ Նայ սուտա որ մեր պոստերում քնած են եղել, հանգիստ եկել, մտել են իրանք առավոտը շուտ։ Դա էլ է դրույս։ Չէ, լեգենդն է, նրանք ինչ որ այդպես մեկը խոսացել է, անգելա մեկը մյուսի վերանով։ Այսօր ես զինվորի հետ էի խոսում, որ պատմեց, որ այդ փրկված զինվորները երկու օքի ով ողջ են մնացել։ Իրանց վիրավոր ընկերոջը իջացնելուց են եղել, որը ճանապարհին մահացել է իրանք։ Իրանք հրատարական կետում գտնվող զինվորները, որ բանը այդ վիրավորված զինվորը, հա, գնդացրային գնդացիրով կրակել այդ ուղղությամբ, հա, լալայլայի վրա։ Հա։ Դիպուկ արա խփել այն, կապել է գլխին։ Հա։ Իրան ուզացել են բերել։ Պատգարապով իջացրել են, սորի դոշի, ծտիցել են, այլի։ Իջացրել բերել են, հա, բերել են ստես, ներքևը։ Հա։ Հետո որ ինքը արդեն մահացած էր այդ երեխան։ Հա։ Իրանք արդեն թեժ գրակոցները գնում են։ Իրանք արդեն մտել են ռովի մեջ, որով ճանապարհով դուրս են գնում։ Այլ միջև ուզեցել են հետ դան գրաված են, որ չեն գարած այդ հետ։ Հա, հասկանալի, հասկանալի։ Դե ուրեմն այստեղ արդեն հարց է առաջանում։ Եթե աննկատ չի եղել ու միամիտ չի եղել եւ քնած չեն եղել, պատճառը, որ իրենք կարողացան այդ գրավել այդ դիրքերը, հիմնականում որպես արդեն զինվորական սպաներ, չէ՞ որ ասում են մենք մեր թերությունների սխալների վրա սովորում ենք, որ չանենք։ Հիմա որ ինչ որ բան չեն կարողացել անել, դա էլ տղամարդավարի ընդունելը ճիշտ բանը։ Այդ ձեր կարծիքով պատճառը ի՞նչ է եղավ, հիմնական պատճառը ի՞նչն էր, որ մենք փորձեցինք այդ դիրքերը։ Հիմնական պատճառը իրանց անձնակազմի քանակության անհավասարաչափ փորձել են 3-4 անգամ ավել զոր բերեն, որպեսզի կարողանան։ Առաջին փորձի ժամանակ իրանք շատ զոհեր են ունեցել, չեն կարածը զոհեր, այդ մոտավորապես մի 80, ես 50 դիակ եղել այդ ժամանակ առաջի փորձի։ Նորից մի պա դատարել եմ ինքը 5 ռոպեանից։ Ուտակվելա, երկրորդ փորձը շատ քանակով խփել են, հիմնականում այդ դիրքը գրավելուց օգտագործվելա։ Նռնական էտեր, մուխատիպի։ Հա։ Մեկ էլ շատ նռնակներ ա գցվել դիրքի վրա։ Դե բան ա գցում երեքներից։ Հեռախոսի փայլն ա։ Հեռախոսի փայլն ա։ iPhone-ն ա ոնց է դեռ։ Անտենա մանգալի էլի։ Հա։ Հա։ Բարձր չէա բարձանը որ անտենայով խոսա։ Այ մերոնք էլ են ցես սխալանում, երբ որ դիպոկարը խփում են ժամանակի որ կարակում են, ցենց են էլի անում, դուս են գալի ինչ որ անտենա բռնելու։ Բարաշ չնայես, ցես տեսես կանես։ Իսկ իրանք զինադատարը պահում են։ Իրանք շատ վախից են գրակում օթել ու վախացնելու համար։ Վախացնելու համար էլի։ Իսկ եթե ես կողմ գրակեն, հրամանուն եք խփելու, հա։ Հա, արդեն հրամանուն եք խփելու։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, այդ ասեք ինքը գրակեց խոցման համար, թեկուզ կպավ կող, թեկուզ գացի կող ես կողմ գրակ, արդեն դուք պատասխանը տալիս եք առանց խոսքի։ Հա, արդեն պատասխանը տալիս եք։ Հա, հասկանալի է, այդ մեկը լավ։ Սա իրանց նախքի դիրքն է։ Սա էլ լալայ լագին է, որ ասում են լալայ լագի։ Եթե մարդիկ շատ են հարցնում, որտեղից եկան, ո՞նց գրավեցին, այս բլուրից
Իրանք անցել են այս բլուրը, տեսեք տարբերություն, սա դրոշն է իրանց հիմա, որ բարձրացած է, սա նրանց նախկին դիրքն է, սա մեր նախկին դիրքն է, իրանք այս դիրքից անցել են այս դիրքը, այդ որ պատկերացնում են կիլոմետրեր եւ այլն, այստեղ պարզ երևում է, թե որտեղից որտեղ են գնացել, ահա դիմացի բլուրից անցել են հաջորդ բլուրը, որը մեր տիրապետության տակ է եղել, հիմա սա ադրբեջանցիների տիրապետության տակ է, բայց ես ուզում եմ ասացնել, որ ընդամենը ստեղից են իրանք եկել ստեղ։ Իրանք գյուղսովետի նախագահն է։ Ենա մի հոգի ոտով գնել են դեմ։ Հայանի ոտով էց մենել արխային ավտով էց մաց, բա չեն տխմարը։ Մենք ալ դիրքի ավա։ Այս դիրքի ավա։ Սրա բանին է չկորի։ Հասմեն հողերը հանձնել եք, հերացել եք։ Բա որ դու պատչենք մեկ դիրքերը, չեք ասում սնեղել մարդկանք, այն եք նայենք, իրանց էլ տանենք, դիրքերը թող միատ ստուգեն, միատ զենք տանք, միատ էլ իրանք կրակեն։ Ես հեկել ենք տանենք, դիվորադրում ենք, առան զենքով, ասմեն հայրը զենք պետ չի, լապատքով եք Իշխանությունից ասում որ գնացեք ստեղից, տես բան եղել է։ Հələ ոչ մեկը իր բերանը չի բացել, ռիսկել չունի գան ասում։ Իշխանությունը չի թողնում գնան։ Երևանում խոսքերա պատտու որ գալիս են մարդկաց ասում են գնացեք, այս հողերը պետք է հանձնեք։ Հա։ Հələ դեռ տես բան չեն արել, որ տես բան անեն, մի հատ լավ իրանք հարցակննենք, նոր մենք մեր հարցերը կլուծենք։ Հա, դա։ Չէ, լսել են դրա համար հետաքրքիր, մտա ամենամոտիկ գյուղն է։ Առաջինը որ փախտեք, ստերից դուք պետք է փախնեք։ Այնտեղ առաջինը 30 կիլոմետր է։ Որ կրակում էին, ստեղ պարզ երևում էր, էլի։ Մենք վախում ենք, ասում ենք հիմի կգա այս կողմ կանգնի, ուղղակի։ Էդ է ինչ ժեշտ է։ Մերջը կծում եք ավնգավ չտրակով։ Ստեղ։ Ստեղ։ Սվերեմ։ Հա։ Սվերեմ։ Երկու հատ ընկան մեկը։ Հայկու Եկավ անգամ իրաց բակը չտրակեց։ Հա, իրաց հողամասի մեջ։ Հողնված հողա էլի։ Հողամասի մեջ։ Ոչ, մենք աստված ունենք մեզ պահապան կանգնումը, թուրք է, թուրքնովա, որ ախ ին վախ կոտ մարդ այն ինչ ա։ Պախկանում ես ինքը պախնում ա։ Հա։ Այչ, հայն ամոր դուխով գնում առաջ։ Ես նրան սեզոնը եպ ա գալի։ Հոկտեմբերի վերջին։ Իմ տղասիլ ա ծառայում, հադրութում ա ծառայում, առաջի գից ա։ Հա։ Հա։ Վարդանյան համար Իսկ ժամանակ արդեն։ Արդեն 10 ամիս է մնում որ բրդնի։ 10 ամիս է մնում որ բրդնի։ Բարի 2 ամիս։ Ես ձեզ համբերություն, իրանել համբորձակ, առողջ ծառայություն։ Ապրեք։ 10 գինեինք 2 ջահ հետ տղաներ։ Հա։ Դե տղամարդի գնացել են դիրքեր։ Կռիվ։ Հա, կռիվ։ Այո, մենք էլ արդեն գիտենք, որ պետք է լիներ էլի այդ դեպքը, ու 4:15 3-ի լույս 4-ի։ Հա։ 3-ի լույս 4։ 4:15 20 գնաց մեկը, ստեն թե բժշկը։ Ինչը։ Սմերջ կոչեցյալ։ Ինչի ռակետը։ Ռակետն էլի, հա, սմերջ ռակետը։ Դե ես չէի տեսել այս հասակին։ Բայց ասումա գալիս են, ասում են գնացեք ստեղից, տենց բան։ Չէ, տենց բան ես չեմ լսել։ Ես ինքս չեմ լսել։ Տենց բան ասում չի եղել, այլ ասումա թող գան, բարգավաճեն։ Ես սիրում եմ, որ այստեղ վատ չի։ Եթե օրինակ խաղաղ վիճակում ես շատ մենք շատ լավ ենք։ Մի ընտանիքի նման, ես ճիշտնա ճիշտ։ Այդքան նկար եմ ակի, ես խնդրում, ես ցույց չտամ։ Ո՞նց ցույց չտամ, արդեն ցույց տվեցի։ Չէ։ Լավ չեմ խոսում։ Քայլ քիչ։ Դու հատուկ չես խոսալու։ Հələ պայ տեսնեմ ես գոնե։ Արաքսավան գյուղն է, սահմանի հարավային սահմանի ամենամոտ գյուղը։
մենք տեսանք ճանապարհին այս գյուղը, տեսանք որ գործարան կա գյուղում նույնիսկ, կանգնեցինք զրուցելու գյուղաբնակների հետ, տեսնենք ինչ տրամադրություն ունեն, ծանոթացնենք ձեզ մի փոքր սահմանի մոտ ապրող գյուղացիների կյանքին։ Կհանդիպենք եկող շաբաթ նույն ժամին։ Մեր ամեն օրվա հաղորդման ուրերը։ Բարձր, ուրախ ենք։ Ո՞նց եք։ Լավ ենք, լավ ենք, ո՞նց եք։ Բարքաստում։ Thank you.